Պարզապես կերային, մի քիչ թթվաշ է, անալի, բայց օգտակար է։ Ուզբեկ գիտնականները լոլիկի թփերից պատվաստանյութ են սարքել։ Այս տարի հունվարին ուզում էինք պատվաստանյութ ստեղծել, ուսումնասիրում էինք, թե ինչպես, հետո մտածեցինք, ինչու՞ չէ, կարելի է ուտելի պատվաստանյութ սարքել, ու ստեղծեցինք տոմատոն։ Մեր պատվաստանյութը ստամոքսում է հակամարմիններ ստեղծում։ Տոմատոյի բաղադրության մեջ լոլիկի թփեր են կորոնավիրուսի S սպիտակուց ու լիքը անհասկանալի բաղադրիչներ։ Գենետիկները խորհուրդ չեն տալիս այն ուտել սպագետիի, պիցայի հետ, նաև ռուսական յոգուրտ պատվաստանյութի։ Տոմատոն պետք է վայելել առանց ուրիշ ուտելիքի։ Լոլիկը կարելի է ուտել առանց ջերմային մշակման, այդ փաստը մեր գործը հեշտացրեց, ամեն մեկն էլ կարող է իր ջերմոցում լոլիկ աճեցնել։ Պատվաստանյութը ստեղծելու համար մեծ անձնակազմ պետք չէ։ Անվնաս է տոմատոն, համոզվել են գենետիկները այն մկներին տալուց հետո։ Կարծես հավանել են կրծողները, փորացավ, սրտխառնոց ու շատապություն չեն ունեցել։ Մկների օրգանիզմում կորոնավիրուսի հակամարմիններ են ստեղծվել։ Ուզբեկ գիտնականները շուտով մարդկանցել կառաջարկեն տոմատոն։ Գանը Մովսիսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։